Դերասանը երջանիկ է բեմում, որովհետև ազատագրվում էինք իրենից։ Այն, ինչ էր համարձակվի ասել ու անել իր անունից, ասում և անում է իր հերոսի անունից։ Նա երջանիկ է բեմում, քանզի ազատ է, թեպետ այդ ազատությունն ավաղ երևակայական է։ Գրողը ինքն իրենից ազատվելու այդ առավելությունը չունի։ Նա ինքն է ստեղծում իր ազատությունը, իր երջանկությունն ու դժբախտությունը, գրել է Անահիտ Թոփչյանը։ Գրականությունը երբեք չի կարող խլել։ Իմ էությունը, որ ստեղծված է ավելի շատ թատրոնի համար, որովհետև թատրոնում ես վերածնվում եմ, ես կենթանանում եմ, էմոցիաներն են արթնանում։ Այդ կենթանի շփումը հանդիսատեսի հետ դու տալիս ես և ստանում ես միևնույն ժամանակ, քո սերը գնում է այնտեղ և վերադառնում, դա կյանքի իմաստ է, դա երջանկություն է։ Մանկությունից էր իմ մեջ ցանկությունը կերպարանափոխվելու, ասում է Անահիտ Թոփչյանը, որոշել էի դառնալ դերասանուհի։ ՎԳԿ-ում, ուր ուզում էի գնալ, քնությունները անցան, որպեսզի տարին կորած չհամարեմ, ուսուցչուհիս գրականության ինձ խորհուրդ տվեց, ասաց, որ դերասանը պիտի նաև գրագետ մարդ լինի, ուրեմն ընդունվիր ֆիլֆակ, դա քեզ միշտ էլ պետք կգա, կորած տեղ չի։ 1990-ականները շրջադարձային էին ոչ միայն երկրի համար, նրան այլևս հետաքրքիր չէր խաղալ թատրոնում, որոշել էր ստեղծել իր հեղինակային թատրոնը, մոնոդրամներ էր ուզում խաղալ։ Փարանձեմը երկրաշարժից մի քանի օր առաջ ավարտեցինք, շատ արդիական էր հնչում Փարանձեմը այդ օրերին, բլոկադա, անկախ, ազնիվ Հայաստան ստեղծելու ցանկություն, թշնամիներով շրջապատված, վերջում երկրաշարժը, այնտեղ ժամտախտը։ Մի խոսքով, Փարանձեմը շատ շատ ժամանակին ծնվեց։ Երբ ընտանեկան հանգամանքների բերումով Փարիզ գնացի, ասում եմ, միանգամայն նոր աշխարհ ինձ համար բացահայտվեց և գրելու ցանկություն առաջացավ։ Անհետացումը, Անահիտ Թոփչյանի խոսքով, սկսվում է այնտեղից, երբ հողը ոտքի տակից գնում է, երբ կորցնում ես հայրենիքդ։ Իմ երկիրը, իմ ժողովրդին շատ եմ սիրում, ասում է, սակայն չեմ ճանաչում։ Չափանիշները լրիվ փոխվել են, բարոյական չափանիշները, արվեստի չափանիշները։ Ես իմ տեղը չեմ գտնում այստեղ, ոչ էլ այնտեղ 100%-ով։ Դերասանուհի, արձակագիր, թարգմանիչ և պարզապես գեղեցիկ կին Անահիտ Թոփչյանը այսօր նշում է իր հոբելյանը։